Պարոն Քոչարյան, երեկ Արցախի Հանրապետության նախագահ ազդեցության առաջին անգամ, որովհետև նույնիսկ պատերազմից ու հայտնի փաստաթղթի ստորագրումից հետո նա չարձագանքեց եւ երեկ ազդեցության առաջին անգամ բավական կոշտ հակադարձեց Նիկոլ Փաշինյանին։ Դուք հավանական համարում եք, որ նրանց միջև այս հակադրությունը կարող է ձևական բնույթ կրել եւ երկուսի խոսքում էլ անընդհատ շեշտում է, որ Արցախը պետք է որոշի, այստեղ ինչ որ վտանգավոր միտում տեսնում եք Արցախն ու Հայաստանը տարանջատելու եւ Արցախը Հայաստանից մեկուսացնելու։ Շնորհակալ եմ։ Ամենից քիչ ես կցանկանայի մեկնաբանել այսօրվա Ղարաբաղի նախագահի ասացները։ Եթե ես խնդրեի ուղղակի հարցերը ձևակերպեք այսպես ըստ էության հարցի, ինչու, ինչ սպասենք այդ մարդուց, ես չգիտեմ, դա պայմանավորության արդյունք է, դա այլ նպատակներ կա սրա հետևում, ինչ նպատակ են հետապնդում, եթե այս ընթացքում մենք սենց որևէ հստակ, որևէ այսպես հասկանալի դիրքորոշում չենք ունեցել, հիմա գիտեք Ղարաբաղում վերջերս հիմնական թեման ինչն էր, մենք այս ամեն ինչ սենց մի քիչ հեռու մնանք, լավ հարաբերություններ պահենք, ՍՏՏ-ներ կառուցենք փախստականների համար, այսպես զավխոզություն անենք, կոպիտ ասած, հիմնական թեման սա էր։ Եվ վերջապես, չէ, որովհետև ասվել է այնպիսի մի բան Հայաստանում, որին չարձագանքել ուղղակի հնարավոր չէ, ըստ էության հարցականի տակ է դրվել Ղարաբաղի հռչակագիրը։ Ի դեպ, ես այդ հռչակագրի հեղինակներից եմ, երկու հոգով են գրել այդ հռչակագիրը, ես եւ Կարեն Բաբուրյան, հետո խորհրդարանի նախագահներ։ Ուղղակի հարցականի դա է դրվել այն ինչի վրա, ասենց հիմքը, որի վրա Լեռնային Ղարաբաղի այս հանրապետությունը այն ժամանակ ասենց մի քիչ անունները ուրիշ ձևերինք ձևավորվել է, հիմա չեն կարող։ Ես ինչքան հասկանում եմ, կա ցանկություն խորհրդարանով ընդունել ասենց ավելի լուրջ հայտարարություն, միգուցե դա փորձեր կանխել մյուս հայտարարությունը, այսօր կտեսնենք կլնի այդ հայտարարությունը թե ոչ։ Ես գիտեմ, որ երեկ այդպիսի առաջարկ արդեն կար, որ գիտեք, ես հայտարարությունը արդեն արել եմ, միգուցե խորհրդարանը ասենց ծերծ մնա, միգուցե սրանով բավարարվենք։